Այսօրվանից միջազգային կրթության հասցե դարձած Դիլիջանի հասարակական վայրերում է հայտնվելու 5000 օրինակով տպագրված արխիվը, որ շուտով կուղարկվի նաև Բեռլին ժամանակակից արվեստի ազգային պատկերասրահ։ Հայ և գերմանացի փորձագետներն են 4 շաբաթում թվայնացրել քաղաքի մասին պատմող արխիվային նյութերը և սև ու սպիտակ լուսանկարները։ Բեռլին տանելուց առաջ IDEA-ի հիմնադրամը դրանք ներկայացրել է Դիլիջանի միջազգային դպրոցում։ Ինձ օրինակ շատ դուր է գալիս սա։ Լուսանկարներում դիլիջանցիներն են իրենց կենցաղով, քաղաքն իր ռիթմով։ Կադրերը 1960-ից 2000-ականներից են։ Շատ լուսանկարներ կան, որտեղ հանճարների կողքին սովորական մարդիկ են։ Տեսնում եք, կյանքը ինչքան ուրիշ, ինչքան լուսավոր է։ Ֆոտոներ, փաստաթղթեր, ամեն ինչ Դիլիջանի հանրային ու մշակութային կյանքի մասին է պատմում, արխիվացվել է թվայնացվել։ Բովանդակությունը անձնական թանգարանային, գրադարանային ու նույնիսկ հայտնի, բայց մոռացված Իմպուլս գործարանից են պեղել։ Արդյունքում ամենամեծ համայնքային արխիվը արխիվարիումն են ստացել։ Այդ բազմաշերտությունը ստեղծում է պատմության բազմապլանային տեսլական։ Այս արխիվների միջոցով հնարավոր է դառնում իրոք տեսնել այդ պաշտոնական պրոյեկցիաներից անդին, հա, տեսնել ինչա թաքնված եղել վարակույրի հետ։ Նյութերի վրա հայերի հետ գերմանացիներ ու 20 օտարազգի արվեստագետներ են աշխատել։ Միջմշակութային փոխանակման ծրագրով է, կամավորների պակաս էլ չի եղել։ Ինքս էլ կուզենամ, որ մեզ հաջորդող սերունդները անպայման ունենան այդպիսի տեղեկություններ։ Նախագիծն IDEA հիմնադրամի գաղափարով է ու Գերմանիայի արտգործնախարարության ֆինանսավորմամբ 6 շաբաթում են իրականացրել։ Շատ կարևոր է, որ դու ոչ միայն քաղաքում դպրոց ես կառուցում, այլև այդ քաղաքի մարդկանց համար ևս կարևոր բան անում։ Սկսում ես աշխարհին պատմել այդ քաղաքի մասին երիտասարդ մարդկանց ու նախագծերի միջոցով։ Դիլիջանի միջմշակութային փոխանակման երկրորդ փուլը Բեռլինի ամենախոշոր ժամանակակից արվեստի ազգային պատկերասրահում կլինի։ Դիլիջանի արխիվն այնտեղ են ցուցադրելու գլոբալ ռեզոնանսներ միջազգային ցուցահանդեսին, որին աշխարհի ամենախոշոր պետություններն են մասնակցելու՝ Չինաստանից մինչև Կանադա։ Ասել, որ մենք աշխարհի մի մասն ենք, եւ մեր պատմությունը, եւ մեր փորձը, եւ մեր մշակույթը շատ կարևոր դեր է խաղացել աշխարհի զարգացման տարբեր հետապներին, և դա մեր մեծ լումանա, որ մենք դերել ենք աշխարհի զարգացման պատմության մեջ։ Արխիվը 5000 օրինակով տպագիր դեկտեմբերի 9-ից Դիլիջանի հասարակական վայրերում է հայտնվելու, անվճար։ Լուսին Մկրտչյան, Էդմոնդ Հակոբյան, Օրակարգ։